Շարունակելով զրույցը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծված աշխարհակարգի մասին, շատ էական է խոսենք ոնց նա անդրադարձավ հենց մեր ռեգիոնի վրա։ Մեր ռեգիոն ասելով ես ուզենայի ընդգծել թե կոնկրետ Հայաստանը, թե Մերձավոր Արևելք, որովհետև չտեսնելով ինչ է եղել այդ սառը պատերազմի 40 տարվա ընթացքում այս տարածքում, բավականին դժվար է խոսել արդեն 90-ականների փոփոխությունների մասին։ Եվ դրա համար ես կարճ կանդրադառնամ իհարկե, բայց շատ էական բաներ են կատարվել խորհրդային Հայաստանում, թվում է թե արդեն խորհրդային միություն է, ինչպի հետաքրքիր բան պիտի ազդեցություն պիտի ունենար այդ ստեղծված ռեժիմը, կոնկրետ սառը պատերազմը Հայաստանի վրա, բայց իրականությունը շատ հետաքրքիր է։ Սակայն սկսենք խոսել ամենասկզբից։ 1941 թվականին, երբ որ արդեն Խորհրդային միությունը մտավ պատերազմի մեջ, օգոստոս ամսին, մի էական բան եղավ Իրանի հետ կապված։ Իրանը շատ կապված էր ֆաշիստական Գերմանիայի հետ, կոնկրետ հարաբերությունները մեծ էին եւ ահռելի քանակի ծրագրեր էին իրականացնում։ Գերմանացիները մեծ թվով տարբեր աշխատանքներ էին կատարում այդ երկրին։ Եվ բնական է որ դա արդեն պիտի հիտլերյան կոալիցիայի երկրների մտահոգ էր։ Եվ անմիջապես օգոստոսի 25-ին 1941 թվականին Բրիտանիան ու Ռուսաստանը համաձայնության եկան, տենց էլ համաձայնություն էր կոչվում, օպերացիա համաձայնություն, եւ օկուպացրին Իրանը։ Այդ ժամանակվա սխեմատիկ քարտեզն է։ Խորհրդային միությունը մտավ հյուսիս, Բրիտանիան արավ արևմուտք, նավթային տարածքներին, միայն կենտրոնական մասը թողին Իրանին։ Բնական է նման գեոպոլիտիկ ողբերգությունը այդ երկրի համար պիտի բերեր դրան, որ կառավարությունը հեռացավ, այդ պրոգերմանական կառավարությունը հեռանում է։ Եվ այս երկու երկրները արդեն համաձայնության են գալիս, պայմանագիր են կնքում Իրանի հետ եւ սկսում է համագործակցություն։ Ինչ համագործակցություն։ Անկամ Իրանը փաստորեն միանում է հակագերմանական կոալիցիային։ Շատ էական բան է։ Խորհրդային միությունն իր մասը զորքերի հենց նույն տարում հետ է քաշում, բայց Բրիտանիա մնում է ինչևէ։ 1946 թվականին, երբ արդեն պատերազմը վերջանում է, դուրս են գալիս զորքերը։ Սակայն այդ երկիրը արդեն մնում է այս դաշտում քաղաքական։ Եվ ինչեր են կատարվում։ Բավական հետաքրքիր բաներ են կատարվել։ Անմիջական համագործակցություն սկսվում է Միացյալ Նահանգների հետ, Իրանի 47 թվականին համապատասխան պայմանագրեր ստորագրելով արդեն Միացյալ Նահանգներն են դառնում Իրանի բարեկամը։ Եվ արդեն տարբեր տնտեսական, քաղաքական ծրագրեր եւ այլ բնական է։ Նավթ արդեն 1955 թվականին ինչ որ նոր պայմանագիր են ստորագրում Միացյալ Նահանգները եւ Իրանը եւ երկիրը ոնց որ կանգ է առնում մի ճանապարհի, որը պոզիտիվ նացիոնալիզմ են կոչել։ Դե ինչ էր նշանակում, ասենք ազգային գաղափարն է մտցվել։ Շատ հետաքրքիր բան էր դա։ Ինչի համար, որովհետև հետո կտեսնենք ինչ եղավ։ Բայց երկար չտևեց։ 1978 թվականին սկսվեց հեղափոխություն իսլամական, որը ավարտվեց 79-ին։ Լավ զարգացման մեջ էր Իրանը մինչև այդ հեղափոխությունը։ Այդ համագործակցությունը Միացյալ Նահանգների հետ բերեց հետաքրքիր մտնավոր ծեղմեց և երկրի զարգանալ։ Որ էր պատճառը, շատ էր մինչև հիմա այլ ասում եմ, որ դրսից հրահրած էր ում կողմից ինչ նպատակով, որովհետև ի վերջո իսլամական իրենց լիդերը Խոմեյնին Ֆրանսիայից եկավ, թագավորը հեռացավ Փեխլևին ժամանակով և եկավ մասշտաբային ինչ որ ցույցերով, բանով իշխանությունը վերցրեց և ստեղծեց տեոկրատիա, որը մինչև այլ կա։ Ասա է կատարվել։ Չխորանանք, ուղղակի ես նկարագրում եմ, որ այդ Իրանի պատմությունով չենք զբաղվում, ես եմ այսական դառնամ ուրիշ, ուղղակի այդ տրամաբանությունն են ցույց տվել այդ տարիների ընթացքում, ինչ կատարվեց կոնկրետ այս երկրում, որովհետև դա էլ բերեց պատերազմի, անմիջապես հարևան Իրաքի կողմից։ Մի քանի պատճառ կա։ Առաջինը այդ երկրում վախեցան այդ հեղափոխությունից Իրաքում, որ այնտեղ էլ մեծ մասը շիա են։ Կարծել եմ, որ կանցնի այս տարածք։ Եվ ուրիշ պատճառներ հին կային, կապված նավթի օրերի հետ, բնական ամենտեղ էլ դժտունը կա։ Պատերազմը սկսվում է 80 թվականին։ Այս քարտեզի վրա նշված են տարածքներ, այս տարածքներն են, որոնք Իրաքն է օկուպացրել, դեղինով ցույց են տալիս տեղեր, որտեղ Իրանն է օկուպացրել այս տարածքները։ Բան չկար, ասես տրամաբանությունը այդ տեղում շատ դժվար է տասնել։ Վերջում ակտիվանում է 88 թվականի կողմերի Իրաքը ակտիվանում է եւ ցույց խորանա դեպի Իրանի տարած, որը արդեն ստիպում է Խոմեյնիին զինադադար կնքել, այդպես կաղնում է։ Սա Իրանի տարածքում։ Հիմա անցնենք երևի ամենաինտրիգային թեմային, էլ ինչ եղավ այս տարածքում պատերազմից հետո։ Բոլորս լավ գիտենք, ես կարճ ուղղակի կանդրադառնամ։ Ստեղծվեց Իսրայել պետությունը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևով հատուկ նոյեմբերին 1947-ին, ուրեմն հիմնադրվեց այդ պետությունը, բայց բանաձևը ինչ էր պահանջում։ Այս քարտեզին եթե նայեք, երկրագույն Իսրայելի տարածք եւ այստեղին այսինքն կտրտված Պալեստինայի տարածք։ Այսպիսի բանաձև ընդունվել, որ պիտի երկու պետություն ստեղծվեն Պալեստինայում։ Եվ շատ հետաքրքիր արձագանքներ կային, էլի պատմությունը, որ չենք նայում, ամեն ինչ հնարավոր է գտնել, նայել։ Արաբական երկրները հարևան չեն ճանաչել այդ բանաձևը։ Ասել են Պալեստինան չի կարող բաժանվի։ Իսրայելն էլ ասում էր պետությունը մենակ մերն է։ 48 թվականին հրճակում են ազգային խորհուրդը Իսրայելի հրճակում է պետություն, որն է պետությունն է դա, մայիսի 14-ին էր դա։ Անմիջապես 5 պետություն հարևան Եգիպտոսից մինչև Սիրիա հարձակվում են, նույն գիշերը 5-ին էլ ջարդում է Իսրայելը։ Սա շատ զարմանալի բան է։ Օրինակ ինձ համար էր հետաքրքիր, ինչ նախնական պատրաստվածություն կար, որ հնարավոր է նման հարվածը ջարդել։ Բավականին հետաքրքիր։ Թե դա կախված էր արաբների վիճակից, որ նրանք չգիտեին ինչ են անում, բայց ինքնին փաստը դա է, դա ամենաեական բանն է։ Բերես դրան, որ Պաղեստինը գրավվեց այն տարածքը արաբական, որտեղ որ նախատեսված էր բանաձևով ՄԱԿ-ի, Պաղեստինի պետություն գրավվեց։ Եվ մայրաքաղաքը նույնպես արևմտյան մասը Իսրայելի զորքերը գրավեցին։ Այդ ուղղերով են գրավել բավականին շուտ, որովհետև հիմք է դրվել պատերազմների անընդհատ։ Ուղղակի այս առաջինն էր բավականին հետաքրքիր։ Այդ պատերազմները երբ որ արդեն նայեք, հերթով ասում են երկրորդ պատերազմ, երրորդ պատերազմ 56 թվականին եղավ պատճառներով։ Սա է ցույց տալիս, որ այս նախագիծը շատ մեծ նշանակություն ուներ համաշխարհային, որովհետև երկրորդ պատերազմը Սուեզի ջրածքի համար էր, դե ի՞նչ կապ ունի դա կոնկրետ Իսրայելի հետ։ Եվ բնական է Իսրայելը ընդամենը օգտագործվել է այդտեղ Բրիտանիան ու Ֆրանսիան, երբ որ արդեն այդ ջրածքը փորձեց Եգիպտոսը ազգայնականացնել, որոշեցին, որ դա թույլ չեն տա։ Եվ հիմնականում օգտագործել են Իսրայելի բանակը, իրենք էլ արդեն հնաթիռներով մնացած գործերը արել են։ Եվ էլ շարունակեն, կարելի է ինչքան ասեք շարունակել, 6-7 պատերազմը միշտ այլ գնում է։ Այսինքն մի հետաքրքիր հակադրություն էր այստեղ ստեղծվեց։ Այստեղ արաբներ, որոնց պատրոնաժը կարծես թե խորհրդային միությունն էր տանում, հայտնի բան է։ Այդ պատրոնաժը ինչի էր բերում արաբներ, բոլոր պատերազմներից երևում է։ Անկամ երրորդ պատերազմում արդեն Եգիպտոսի հյուսիսարևելքն են գրավել։ Վերջը, ես չխորանամ, մասնագետները դա ավելի լավ գիտեն։ Եվ բնականա, մեզ պիտի շատ հետաքրքրի, ինչ էր կատարվում Թուրքիայի շուրջ խորհրդային միությունը իր քաղաքականություն էր տանում։ Բարձր բավականին հետաքրքիր։ 41 թվականին Թուրքիան որոշեց պատերազմ չմտնել։ Հիշում էր առաջի համաշխարհային պատերազմը։ Եվ Գերմանիայի հետ պայմանագիր կնքեց։ Նեյտրալության թե չհարձակվելու, ինչ-որ խոճուճ անունով, բայց էական ու ով մնաց։ Ինչ արեց խորհրդային միությունը։ 45 թվականին ինչ որ հատուկ քաղաքականություն սկսեց արդեն հաղթողների շարքում նա լուծարեց 1925 թվականին Թուրքիա եւ Խորհրդային միության ինչեւ կնքած մի պայմանագիր 25 թվականից վերցեց լուծարեց Ստալինը problem ստեղծեց եւ պայմաններ դրեց Թուրքիայի առաջ Դե մենք Ռուսաստանի եւ հետո Խորհրդային միության փորացավը գիտենք, այս քարտեզում տեսնում ենք նեղուցներ, Դարդանելի եւ Բոսֆորի։ Դարեր շարունակ, ինչ եղել չեղել այս տարածքում, անընդհատ եղել է նրանց համար, որ մաքսիմալ ազդեցություն ունենա Ռուսաստանը այստեղ։ Եղել են պահեր, ունեցել է անմիջապես բնական խնդիրներ ունեցել եվրոպական երկրների հետ, Բրիտանիայի հետ Անկել հակառակն են անում, այդ պատմությունները բավականին լավ ուսումնասիրված են, բայց մեզ հետաքրում է այդ բանը, որ 45 թվականին այս դեմարշը գնաց եւ պահանջեց, որ պիտի վերանայվի այն պայմանագրերը, որոնք գոյություն են ունեցել այս նեղուցների ռեժիմի հետ կապված։ Հենց հայտնի պայմանագիրը գիտենք Մոնտրոյի 38 թվականի այն ժամանակ Թուրքիային են հանձնել վերահսկողությունը եւ 1000 մամուլուկներով Ստալինը պահանջում էր վերանայել դա եւ անգամ Դարդանելում ռուսական բազա դնեն քանի որ հաղթողի դիրքերից են խոսում Պոտսդամի կոնֆերանսում էլ է դա դրել 45 թվականի ամառվա այդ կոնֆերանսը խոսել են կանցանալու Բացի դրանից բարձրացրել է տարածքային պահանջներ կապված 1878 թվականի վիճակի հետ սահմանային, որը ստեղծված էր, մենք նկարագրել ենք անցանական տեսել ենք ինչ եղել։ Պահանջել է կարծը Սուրմալու, Վրաստանի տարածքներ, որտեղ հետ տան։ Մասնագետները ասում են, որ դա չէր խնդիրը իր։ Բուն պատճառը գտնում են եղել են էլիս նեղուցները, ուղղակի այդ տարածքները, տարածքային պահանջները դրված էր որպես շանտաժ որ փորձեն մյուս խնդիրը լուծեն։ Չի ստացվել, որովհետև Բրիտանիան եւ Միացյալ Նահանգները դեմ էին, պաշտպանել են այդտեղ Թուրքիային։ Բայց Թուրքիան ինչ որ մեղմացրեց, որ չխորանա, մեղմացրեց ինչ որ խոսեցին, ոչ մի Խորհրդային միության զորքերի մասին խոս չգնաց այստեղ, բայց ինչ որ լեզու կտան։ Եվ տենց կանգ առավ։ Անդրադառնանք Հայաստանին։ Թվում էր Խորհրդային միության կազմում ինչ հետաքրքիր բան պիտի լինի Սառը պատերազմի դարաշրջանում, բայց ես երկու դրվագ կբերեմ, որ տեսնեք Խորհրդային միությունը շարունակվում էր այն քաղաքականությունը, որը իբրել է 1920 թվականին։ Շատ հետաքրքիր բան է։ Ոնց էր դա արտացոլում Հայաստանին։ Առաջինը սկսվեց տարբեր երկրներից հայերին Հայաստան տեղափոխելու ծրագրեր մշակելու ինչ որ գործընթաց։ Հենց 45 թվականից նախատեսվում էր հարյուրավոր հազար հայեր թե միջին արևելքից ցանկացած երկրներից տեղափոխեն Հայաստան։ Մի քանի 100,000, չգիտեմ 360,000-ն ասում չեմ նախատեսում էին։ 47-49 թվականներին հետաքրքիր բնույթ ընդունեց այդ ծրագրերի իրականացումը։ Թե մարդկանց տեղափոխում են Հայաստան, թե երկրորդ մասն է մեզ շատ հետաքրում։ Թաթարներին, ադրբեջանցիներին, Իսլամադավան տեղափոխում էին Ադրբեջան։ Ասեք Ադրբեջանի քարտեզը հատուկ որոշումներով, միութենական որոշումներ, հանրապետությունների կառավարությունների որոշումներով ելի մոտ 100,000-ից ավել Մինչև 52 թիվ շարունակվում էր դա 49-ից մինչև 52 թիվ։ Ուր էին տանում։ Այս Ադրբեջանի քարտեզն այն տանում էին մի կիսանապատ տարածք, քուր, եւ Արաքս գետերի միջև ընկած, որը պրակտիկորեն բնակեցված չէր։ Ինչ է նայ դրա համար։ Քուրդ գետից միջև Արաքս ժրանցք են սարքել Վերին Ղարաբաղյան, տենց էր կոչվում։ Եվ այդ ժողովուրդը տարիների ընթացքում բերել բնակեցներ։ Ինչու է սա հետաքրքիր։ Փաստորեն կենտրոնական մասը Ադրբեջանի դատարկված դատարկ էր։ Եվ Լեռնային Ղարաբաղը շատ հեռու էր կոնկրետ, մինչև մոտակա ադրբեջանական մակավայրը։ Այսինքն ինչ որ էլի մտածված ստրատեգիա կար այստեղ։ Բերում լրացնում էին այդ պետությունը, որը ստեղծել են, բայց որը կիսադատարկ էր։ Դե ինչ է տակի բանը։ Եվ հատուկ որոշումներ կար միութանական մակարդակի, որ բոլոր ազատված հողերը և շինությունները Խորհրդային Հայաստանում կառավարությունը իրավունք ունի օգտագործել։ Պաշտոնական իրավունք են տվել, որ վերցնեն տան այն հայերին, որոնք որ տեղափոխում են այստեղ։ 70-ական թվականներին արդեն իսկ Ադրբեջանից էին տեղափոխում հայերին Հայաստան։ Վերջ այսպիսի բաներ, բայց ամենահետաքրքիրը Ռուսաստանի տարածքում, օրինակ Ղրիմից, ուրիշ տարածքներից հայերին դեպորտացնում էին դեպի Ուրալ, Ալտայ, լի տասնյակ հազարներով։ Անուններ են դնում, չգիտեմ, Վլասովցի, այս ինչի, այսինքն հակապետական տարրեր են, էլի, դրա տակ էր։ Չեն բերում Հայաստան։ Ամեն անտեղ արևմուտքից եւ միջին արևելքից եկած հայերից էլ էլի զտում էին, դաշնակ էին ասում, չէ՞ ինչ էին ասում։ Եվ մի հատ պիտակ է, էլի, Ստալինը կպցնում ուղարկում էր։ Այս էլ շարժեր ա եղել։ Սա մի հետաքրքիր դրվագ է։ Այսինքն, երբ որ մենք մեր այս խորագիրը որ ունենք, երանգյունից խոսում ենք ռուս-թուրքական հարաբերությունները, տեսեք, մի պետության կազմում էլ նա ինչ որ սեպ է ստեղծում հայերից, թուրքերի միջև։ Տեսեք, որտեղից է գալիս։ Շատ հետաքրքիր հանգամանք է, որը հետո մեզ թույլ կտա շատ բաներ հասկանալ արդեն փոփոխությունների դարաշրջանում, մենք դեռ սառը պատերազմից ենք խոսում։ Երկրորդը, ամենահետաքրքիրը, էլի նույն այս գաղափարը ինչ որ դա հաստատող 60-ական թվականներից սկսած, ու ավելի շուտ շատերը խոսում 50-ական, 1950-ական թվականներից սկսած, մի գաղափարական process էր Խորհրդային Հայաստանում, որը շատերը մինչև հիմա էլ ճիշտ կոչում են խորհրդային ազգայնականություն։ Հետաքրքիր խորհրդային։ Ինչ էր դրա էությունը։ Բացրացվում էին հայտնի մեր պատմությունից եկած խնդիրները առաջին անգամ։ Գենոցիդի խնդիրն է, մեծ եղեռնի։ Դրա շուրջ սկսվեց գրականությունում, ընդհանրապես շատ չխորանանք, բոլորը շատ լավ գիտեն։ Այդ process-ը ինչու էր խորհրդային, որտեղ անկախության գաղափար չկար մեջ։ Չէր դրվում անկախ Հայաստանի խնդիր, այլ դրվում էին այս պատմական արդարությունը, չգիտեմ, ճանաչելու եւ այլ sense խնդիրներ։ Դե 50 տարին լրանում էր արդեն մեծ եղեռնից, առհամար էլ բնական է դժվար էր այդ վիճակում։ Մանավանդ արդեն Իոսիֆ Ստալինը չկար, Խրուշչովներ, Խրուշչովի այդ ժամանակաշրջանը արդեն ռեպրեսիաները բանը կճացած կամ չկային։ Եվ բնական է պետք է ինչ-որ բան անեին, վերջը ակտիվություն գնաց դրա շուրջ, Հայաստանի կառավարությունը դիմեց, որ ինչ-որ ձևով նշվի։ Միջոցառումներ եղան դες ոչ ճոխ հանրապետությունում, բայց եղավ այդ հայտնի 100,000-անոց ցույցը, որ ասում են եւ ապրիլի 24-ի 65 թվականի ցույցը, որտեղ էլ բարձրացվեց թեման, պահանջներ եւ հայտնի մինչեւ հիմա եւ քննարկվում է կամ բացասական կամ դրական հողերի խնդիրը բարձրացվում։ Խորհրդային երկիր է։ Բնական է, որ շատ քիչ բան այնտեղ կարող են կատարվեին, եթե կառավարությունը կոմունիստական ուսակցությունը դեմ լիներ։ Բայց եղավ դա։ Ինչևէ, դրանից հետո սկսեցին էլի ցույցեր։ Բայց ուր տարավ process-ը։ Այս սկսեց արդեն այդ խորհրդային ազգայնականությունից ծնվել անկախական շարժում։ Այդ գաղափարը մտնելով իհարկե արդեն ռեպրեսիաները ծնվեցին։ Խորհրդային միությունը դա կուչ էր տա նման արդեն ուղղությունը ազգայնականության։ Եվ բնական է պիտի արդեն երկրում էր ինչ որ ձևով ռեպրեսիաներ լինեին։ Եվ արդեն ցանկացած հերթական ցույցի փորձերը Arten și a tăvelit de janore, hăhtumei. Dar piti berez dram, un ce cazma că pișacan baneri. Սկսվեին եւ ստեղծվեց հայտնի ազգային միացյալ կուսակցությունը։ Եվ բնականա 66-ին եթե ստեղծվեց, վիճում են տարիներ կարեւոր չի դա։ Գախնի էր, չի աշխատանք։ 68-ին արդեն միանգամից գլխատեցին, վերբակալեցին։ Էլի աշխատեց, էլի ես չեմ ուզում կոնկրետ խոսեմ, որովհետեւ մարդիկ կա, որոնք որ ապրում են շատ լավ գլնի, որ իրանք ներկայացնեն, որ այդ թեման շատ էական թեմա է Հայաստանում։ Եվ ազդել է ընդհանուր գաղափարի վրա, գաղափարական այդ վեճերը, որոնք հետագա տարիներում ստեղծվել են, այս սխեմայից են ստեղծվել, ոնց են մարդիկ գնահատել այդ կատարվող պրոցեսները Հայաստանում 60-ական թվականներին։ Շատ տարբեր, մինչև հիմա էլ տարբեր գնահատականներ կան։ Շատերը ասում են, որ դա վնասակար էր, չէ՞, հողերի խնդիր է դրվել ընդամենը, որևէ ուրիշ բան չի դրվել։ Եվ որն էլ հետագայում 70-80-ական թվականներին էլ ազդել այդ ուղղությանը ազգին տարել, որ դա լավ process չէր, ուրիշ լիներ։ Կա հակառակը, բայց եկբևեռ ինչ որ այսպես վեճ է գնում անընդհատ, նույնի շուրջ, մինչև այսօր։ Հետաքրքիրը դա է, նա չի թողել ուրիշ ձևով գնա։ Անկամ անկախության գաղափարը չկարողացավ հաստատվի, շատ մակերեսային մտավ։ Ինչև այսօր էլ վեճերա, չէ՞, շատերը ասում են պետք է անկախությունը, խորհրդային միություն կար, ապրում ենք, էս ենք անում, չէ՞։ Ես ինչու նկարագրեցի այս վիճակը, որովհետև իսկապես սառը պատերազմի ընթացքում մենք արդեն կարողացել ենք ինչ որ որակի, այս նկարագրեցի կարելի է առավել հանրություն ստանալ Հայաստանի Հանրապետությունում, որը հետագայում իր մոտեցումներով արդեն մեզ դեր է խաղացել 80-ական թվականներին, խոսենք առանձին, Ղարաբաղյան շարժման մեջ, եւ մինչեւ այսօր։ Այսօր կանգառնենք եւ արդեն կանցնենք Հայաստանի Հանրապետության զարգացմանը եւ մի քիչ կանդրադառնանք այդ ռեգիոնին 90-ական թվականների փոփոխություններից հետո։ Ինչ եղավ, եթե այս նկարը ստեղծված էր, երբ որ արդեն փոխվում էր Եվրոպան եւ աշխարհը։ Այդ փոփոխությունները ոնց արտացոլվեցին Հայաստանում եւ մեր տարածքում։